Բարև ձեզ բոլորին։ Բարև ձեզ։ Աստված ջան, երա տեն ալ տեն գոնյ արտային տեսք։ Ինչ է ձեր անունը։ Հայրիկ ջան։ Օլգա Մուխովան, միշտ գրել եմ։ Վայ, շատ ուրախ ենք, հաճելի է շատ։ Բան անում ձեզ ռեկլամիրով։ Միջների ամենախելացին, ամենալավը, ամենագրագետ եւ կուլտուրա, եւ արտաքին տեսքը, դաժե երեխես լյոտչիկ էր Խարկովան, բան է, հետո վեց շարժում եղավ, դառավ ինժեներ самолётного двигателя։ Հիմա փախավ Ամերիկա, ասեմ точно Յուրայս տեսք քնա, բոյը, ցաղությունն է, բանը։ Շատ ուրախ ենք։ Շատ վայես ձեզ, ես։ Ձեր հայր անունը ինչ է? Կոնստանտինովնա։ Հա, Օլգա Կոնստանտինովնա, այդպես էի ուզում դիմել ձեզ անպայման։ Ոչինչ, Օլյա։ Իսկ առաջ ինչ եք աշխատել այստեղ? Ինժեներ-տեխնոլոգ, заводում, станкостроительный завод, старший инженер-технолог։ Ստեղ, Վանաձորում։ Այո, այո, մեծ գործարան է։ Министерство станкостроительной инструментальной промышленности СССР։ Да. Прекрасно։ Հա, շատ ուրախացա։ Ես էլ շատ։ Հալալ տղուն տեսնել։ Այո, ես էլ շատ ձեզ։ Ես էլ շատ ձեզ, Օլգա Կոնստանտինովնա ջան։ Հաջող կինեմ, 5 երեխա ունեմ, 4 տղա, մի աղջիկ, բոլորը լավ, բարձրագույն, 9 հատ, բանը, 10 հատ թոռ, 5 հատ ծոռ։ Ու ասեմ, բանը, ցանկությունը շատ մեծ է, այլ ու մի ցանկացել եմ կատարվել է։ Թող Աստված ջան, ես էլ կատարեմ։ Ուրեմն աստվածային ցանկություն է։